Ծաղկահովիտ համայնք։ Գտնվում է Արագած լեռան հյուսիսային ստորոտին, Ծաղկահովիտ գետի կանաչապատ հարթ ափին։ Հեռավորությունը Երևանից 80 կիլոմետր է, բարձրությունը ծովի մակերևույթից 2099 մետր։ Բնակավայրի տները թեք տանիքով են, նորաշեն։ Խմելու ջուրը բերված է Արագածի աղբյուրներից 5 կիլոմետր հեռավորությունից։ Գյուղը 1850 թվականին հիմնադրել են Անիի շրջակա գյուղերից գաղթած հայ վտարանդիները։ Գյուղի հյուսիսարևելյան ծայրին գտնվում է Ղալաչի միջնաբերդ ուրարտական ամրոցը։ Բերդը, որն անվանել են գյուղի նախկին անունով, ինչպես նաև Հաջի Խալիլ, շրջապատված է հին բնակավայրի գյուղատեղի ավերակներով։ Այստեղ են գտնվել դամբարաններ, կա 10-ից 13-րդ դարերի գերեզմանոց, բնակավայրում անավարտ է Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին։ Ծաղկահովիտ համայնքն այսօր էլ համայնքի ղեկավար Նորայր Հակոբյանի ղեկավարությամբ շարունակում է զարգանալ, պահպանելով իր ավանդույթները և միաժամանակ քայլելով ժամանակի պահանջներին համահունչ։ Համայնքի ղեկավարի ղեկավարությամբ իրականացվող ծրագրերը խոստանում են համայնքի համար նոր հնարավորություններ և ավելի բարեկեցիկ ապագա։ Վերանորոգվում են ներհամայնքային ճանապարհներ, բարեկարգվել և բարեկարգվում են բակեր և հասարակական տարածքներ, ինչպես նաև իրականացվում են ջրամատակարարման համակարգերի արդիականացման ծրագրեր։ Այս ամենը նպաստում է բնակիչների առօրյա կյանքի որակի բարձրացմանը և համայնքի տուրիստական գրավչության բարձրացմանը։ Ծաղկահովիտ համայնքը 18 թվականից հետո մեծ ընդառաջ ունի։ Մենք մոտավորապես 10 գյուղով ունենք 12,000 բնակիչ, որոնք աշխատում են գյուղատնտեսության մեջ բոլորը, անասնապահություն են զբաղվում, արտագնաց աշխատանքներ էլ կա, ճիշտ է, գնում են, բայց ընդհանրապես լավ առաջընթաց կա։ Հիմա մենք ընդհանրապես այդ իմ ժամանակվա ինձ որ եկել ենք, մինչև խոշորացումը, այդ ժամանակ շատ վատ ա եղել գյուղերը, իսկ հիմա ասել են շատ լավ ա, որովհետև հիմա մենք մոտավորապես 6 գյուղի գազաֆիկացում ենք քաշել, որը մեծ գործ ենք արել, այդ 6 գյուղը ընդհանրապես գազ չի ունեցել, ընդհանրապես գազ չի ունեցել, հիմա գազաֆիկացրել ենք, այս տարի գազը կմիացնենք։ Մոտ 1 միլիարդ գումարի չափ գումար ենք ծախսել։ Ճիշտ է, կեսը սուբվենցիոն ծրագրով ա եղել, կեսը մեր միջոցներով ա գնացել, կեսը պետական միջոցներով ա գնացել ու շատ ընդառաջ կա հիմա։ Մեր մոտ այսօրվա դրությամբ երկու հատ մանկապարտեզ ենք կառուցում, որը պետբյուջեով օգնեցին մեզի, ես դիմեցի մեր վարչապետին, վարչապետը շատ մեզ օգնում է, հիմա էլի շատ-շատ ա օգնում։ Մի հատ դպրոց ենք կառուցում նոր Հնաբերդում, որը Հնաբերդը ամենամեծ գյուղերից մեկն ա մերը, գրեթե Ծաղկահովիտի չափ բնակչություն ունի ու լավ ընդառաջ ա։ Այնտեղ դպրոց ունենք, որ կոմունիստների ժամանակ պատրաստել էին, բայց ընդհանրապես վտարային վիճակում էր։ Բայց հիմա շատ լավ ա, այս տարի եթե չպրծնին, եկող տարի կպրծնին, այդ երեխեքին մենք կտեղավորենք։ Այս տարի նույնը մանկապարտեզը կապիտալ վերանորոգում եմ անում Հնաբերդի և Նորաշենի, որովհետև այնտեղ մենք երեխաներ ունենք, ամեն մի բանում, գյուղում մոտ 60-ից 70 երեխա կա։ Ու ընդառաջ կա։ Հիմա այս երկու մանկապարտեզներն էլ որ սկսել ենք, մեկը Գեղադիր գյուղում ա, մյուսը Ծիլքար գյուղում ա։ Այնտեղ էլ երեք գյուղերը միացրել եմ, Ծիլքարը, Գեղարուդը, Լեռնապարը, երեք գյուղերի երեխաները պիտի գան մեկ կենտրոնում մնան։ Մեքենաներ ունեն, մեքենաներս կտանին, կբերեն, բոլորը, լավ ընդառաջ կա ընդհանրապես։ Ընդհանրապես մինչև կոմունիստական իշխանությունից հետո, 90-ական թվերից հետո ստեղ ոչ մի գործ չի եղել։ Ես եկել եմ ճիշտ է 2002 թվականին, այն ժամանակ խոշորացված համայնք չէր, եկել եմ էլի քարուքանդ ա եղած եղել, կամացից ես եմ կարգավորել բոլոր տանիքները, բազմաբնակարան շենքերի, ես իմ ձեռքերով եմ օգնել ու արել ենք։ Իհարկե, դա պետբյուջեից չէր, մենք մեր ուժերով ենք արել, որովհետև այն ժամանակ չկար այդպես բաներ, ծրագրեր, որ էս վերջում ա, որ էս ծրագրերն եղել ա, էսի շատ օգուտ ա տալիս մեզի։ Հետո այն ժամանակ բյուջեն մի հատ չէր։ Հիմա բյուջեն կենտրոնանում ա մի տեղ, մի տեղով կարող ես մի գյուղի գործ անես, մյուսին գործ անես, հեռացման գործեր ենք արել, խմելու ջրի վերանորոգում ենք արել, նոր գծեր ենք փոխել, որ ասեմ կիլոմետրներով փոխել ենք, կիլոմետրներով։ Լեռան տակից ջուր ենք բերել, 12 կիլոմետրի վրա այսօր ջուրը ապահովում է ամբողջ մեր շրջկենտրոնը և Ես իմ հարակից գյուղերը, որտեղ իրանց էլ եմ ջուր տալիս, չեմ կարա ջուրը չտամ, ջուրն էս բանա, որ պիտի տա։ Անցած անգամ մենք մեր ղեկավարության հետ խոսացինք, վարչապետը խոս տվավ, որ բանը լիճ պիտի կառուցենք։ Եթե մենք այդ լիճը կառուցենք, Արտիկին է ջուր կտամ, Աբարանին է ջուր կտամ եւ ստեղ էլ խմելու ջուրը կապահովի 15 միլիոն խորանարդ։ Այսինքն, պարոն Հակոբյան, համընթաց զարգացում է ապրում։ Ընդմիշտ, ընդմիշտ։ Բոլոր ոլորտներով։ Այո, այո, ամեն ինչով։ Պարոն Հակոբյան, դուք նշեցիք, որ հիմնական բնակչության զբաղվածությունը գյուղատնտեսությամբ է, անասնապահություն, գյուղատնտեսություն, հա, իսկ օրինակ գործարաններ, չգիտեմ, այլ ինչ որ ենթակառուցվածքներ, որոնք որ կօգնեն էլ ավելի շատ բնակչության զբաղվածությանը, նման ծրագրեր առաջիկայի համար ունեք։ Ցավոք սրտի գործարաններ, մենք ունեցել ենք գործարաններ, տեքստիլ աշխատում էր, բանը, հիմա այդ գործարանները կան, բայց կանգնած են, տեղ բաներն են, իրա սարքավորումներն էլ կան, հինա կանգնած են, եթե մեկը եղնի գա օգնի, ժողովրդին ավելի լավ կլինի, իրանց աշխատատեղեր կլինի։ Բոլորը նենց որ շահագրգռված են աշխատելու։ Հետո մեր մոտ, որ մենք անջրդի տարածքներ, հա, հիմա մենք հեկտարից 50-ից 60 ցենտներ ցորեն ենք ստանում։ Էդի տես բան չկա, եթե ջերմովի ելներ, ավելի բարձր կստանային։ Իսկ երիտասարդությունը հիմնականում ինչով է Երիտասարդությունը հիմնականում, ասեմ, մեծամասնությունը աշխատում է ամեն օր մեր մոտից, թե իրանք իրաց մեքենաներով, բանով, հետը մեն Երևանում են շատ աշխատում, շատ աշխատողներ ունեմ, դրսում շատ քիչ են։ Մեր ժողովուրդը մեծամասնությունը Երևանում է, Աշտարակում է, այշտում են, բոլոր տեղերը աշխատում են։ Ու շատ, շատ, շատ լավ են, էլի մարդիկ լավ կպած են գործին, որ ասեմ, թե քասիբ են, քասիբ էլ չեն, բայց դե ապրում են, իրանց ընտանիքը պահում են, էլի, մարդիկ։ Ընդհանրապես շատ լավ է, փառք Աստծու, ընդառաջ կա, հիմա մենք ուզում ենք մեր էս եկեղեցին էլ, հին եկեղեցի է, չնայած ինձանից այն ժամանակ ուզում էին որ հանձնեի բանին, չեմ տվել մինչև օրես ու չեմ էլ տա էս։ Այդ մեր եկեղեցին է, մեր սրբությունն է, պիտի մնա մեր համայնքի տրամադրության տակ։ Պարոն Հակոբյան, այսինքն նաև Ծաղկահովիտ խոշորացված համայնքը հարուստ է պատմամշակութային ժառանգությունով և քանի որ այս պահին զբոսաշրջային, հա, ակտիվ սեզոն է, ինչ ենք առաջարկում զբոսաշրջիկներին։ Հիմա ասեմ, մենք մեր լեռը գիտեք, Արագած լեռը, այտենց օր չկա, որ, այտենց օր չկա, որ տուրիստներ չկան, տուրիստներ։ Այնտեղ մեր մեքենաները կանգնած, տանում են Ալագյազ լեռան տակը, մնում են, օրերով են մնում, անցած տարի Ռուսաստանից եկել էին, շատ էին, հիմա էլ են գալիս։ Ուրեմն մեքենա չկար, ես մեքենան տվեցի, հանեցին, այդ ռուսին հարց եմ տալիս, ասում եմ, տեսնում ես ինչ սար ունենք, մանչացել է, միրն էլ է։ Ես ինչ հասկացա, Հայաստանն էլ է, սերը, ծիծաղած էլ ինձ բանում, ու ընդհանրապես շատ լավ տեղեր կա։ Հա, ես կցանկանայի, որ ասենք, ստե այդ լիճ որ սարքվի, չէ՞, այդե գիտես ինչ տուրիստական բազա է եղնելու։ Լեռնադաուգային բան ենք բերել, այնտեղ մարդիկ դրել են, արդեն դոմիկներ են դրել, բան են դրել, ձմեռը շատ բանով արդարացնում է ու ընդառաջ կա, շատ ընդառաջ կա։ Այսինքն, զբոսաշրջիկների համար ևս գրավիչ է։ Այո, այո, և, այո։ շարունակելու է գրավիչ դարձնելու գործընթացը։ Նշեցիք, որ եկեղեցի կա, հա, և բացի այդ եկեղեցուց էլ ինչ պատմամշակութային ժառանգություններ ունեք, որոնք որ կարող եք ներկայացնել։ Սաղ գյուղերում ունենք այդ եկեղեցիները, սաղ գյուղերը, որ գյուղն էլ մտնես, ամեն մեկը մի իրա տեսարանն ունի, իրա գեղեցկությունն ունի։ Էս մեր վերևում մենք Կալաչի սար ենք ասում, էդի պատմամշակութային մեծ տեղ ա, այնտեղ պեղումներ արեցին, հնադարյան բաներ, մոտ 10 տարի պեղումներ էին արել, հնությունից շատ մեծ բաներ ելավ, էլի այնտեղ առաջ մարդիկ են ապրել, իրանց այդ բաները, շենքերի տեղերը կա, մեծ քարերով դրած, կճուճներ են գտել, անգամ են բանը, փոքր են թրեր են գտել, բաներ են գտել, էլի։ Հա։ Իսկ պարոն Հակոբյան, քանի որ նշեցինք, որ Ծաղկահովիտ խոշորացված համայնքը ընդհանուր առմամբ հետաքրքրություն է առաջացնում նաև տուրիստների համար, ըստ այդմ կան, օրինակ, հյուրանոցներ, հանգստյան տներ, որոնք որ մենք, ես ասեմ, հյուրանոց ունենք, քանի որ մեր ժողովուրդը այն ժամանակ բանը դոմիկներում էին ապրում այդ երկրաշարժից հետո։ Այդ հյուրանոցը ես բաժնեցի բնակ տարածք, տվեցի այն մարդկանց, ով որ դոմիկներն էին, հանեցի դոմիկներից, բերեցի դե, բայց հիմի ծրագիր կա, ծրագիր եկել են, ուզում են տարածք են տվել, որ հյուրանոց սարքեն։ Ու թող սարքեն, ես մեծ ուրախությամբ հատկացնում եմ։ Ինչ էլ սարքեն իմ ժողովրդի համար, մեր համար, բոլորիս համար, մեր ազգի համար։ Պարոն Հակոբյան, իսկ կան բնորոշ ծաղկահովիտին բնորոշ ճաշատեսակներ, չգիտեմ, ինչ որ, որ էլ ավելի հա տուրիստներին գրավելու համար ճաշատեսակ, որևէ բնավորություն, որը հատուկ է հենց ծաղկահովիտ համայնքին։ Ոնց չկա, ցավը տանեմ։ Շուշանի երկիրը մերն է։ Շուշանը մերն է, մեր մոտից են տանում ամեն մեկը, մի Շուշանը տես ճանապարհներն որ դրած է, սաստեից են տանում ծախում։ Ավելուկը մերն է, որ ամենահամեղ էլի բանը, դուք իմանաք ավելուկը ինչ բան է։ Դե ինչ ասեմ, դες գիտես, մածունն է, ամեն ինչ է, սաղ մեր պանիր է, թել պանիր են արտադրում մարդիկ, ամեն ինչ էլ արտադրում են, սաղ տեղական բան է մեր, ու ամենաորակովն է։ Ոչ թե ջուր են խառնում հետը կամ տանում են քաղաք մի լիտր էս ինչ, ստեղ ճիշտ է, կաթի գինը էշան է, բայց դե ոչինչ, էլի մեր ժողովուրդը համակերպում, ամեն ինչ անում է, մաքուր կաթ են սնվում, մաքուր յուղ են ուտում, բայց Իսկ հատուկ ճաշատեսակ, որը բնորոշ է հենց Դե հատուկ այնա, որ մենք սաղս էլ անում ենք, էրիշտա ենք անում, էրիշտան գիտես ինչ է։ Սաղ այդ ամեն ինչը մեր մոտով այլ է։ Դե սովորական, ոնց որ մեր մնացած են հայկական գյուղերը, նենց էլ էդի։ Պարոն Հակոբյան, եւ ավարտելով, ամփոփելով մեր զրույցը, խոսենք ապագա ծրագրերի մասին, թեև դուք ձեր զրույցի ընթացքում պարբերաբար նշեցիք, հա, թե ինչ ծրագրեր կան, բայց երեք խոշոր, այսպես ասած, ծրագրեր, որոնք ապագայում ձեր առաջիկա ծրագրերի մեջ են մտնում, հա, կառանձնացնեք։ Ասեմ, հիմա մեր առաջնահերթ խնդիրը այն է, որ այս ծրագրերում այս մեր ասֆալտը, որը սկսել ենք, էսի մեծ ընդառաջ է, որովհետև բանը գումարների հարց է, էլի, դե պիտի գումար ունենաս, տնես, ու մեծ ծրագրերով է, կեսը պետությունն է տալիս, կեսը մենք ենք անում, հիմա ընտե աշխատում են, շատ լավ գործ է, այդ ասֆալտապատումն եմ անում, ուրեմն քարապատում եմ անում Հնաբերդ գյուղում, Նորաշեն գյուղում քարապատում եմ անում, էլ նույն ճանապարհը անում ենք, բայց Արտիկի տուֆով, էլի, որովհետև էդի ավելի մեզի ձեռ է տալիս որակով ու երկար է տալու։ Ընդառաջ շատ կա ու բացի դրանից, ուրեմն ներքին ցանցը գրեթե 4 գյուղի, 5 գյուղի ներքին ցանց պիտի փոխեմ։ Խմելու ջրի ներքին ցանցը, որովհետև ծրագրի մեջ է, այդ բոլորը պիտի փոխվի ու ժողովրդին էլ էդի ջրով ամեն ինչով ապահովենք։ Մենք շատ ընդառաջ կա։ Էլի ծրագրեր կա, լա, չեմ կարող ասի, մինչև չհաստատվի չեմ կարող բան անի։ Ինչի սուտ ասեմ, պիտի իմանանք, որ նոր կատարվում է, որ աշխատանքը կատարվում է, այնի ասում եմ։ Գազաֆիկացումը լրիվ չեմ բրձել այն գյուղերի մեջը, էդ էլ պիտի շարունակեմ, մոտ 40 կիլոմետր է, կբրձնի մեծ տարի լրիվ ազատ կշնչենք, արդեն կասնի մնացած գործերի։ Լինելու է երկու կողմանի հետնյութային մայթեր, ձախ կողմում լինելու է առու, որ այս պահին չկա, լրիվ զրոյից հավաքվելու է, լինելու է նոր լուսավորություն ու երկու շերտ ասֆալտ, որը 10 սանտիմետր է ու կծառայի շատ երկար։ Կիսավեր Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցում դեռևս 19-րդ դարում վերագրվել են բազմաթիվ հրաշքներ, որոնց մասին պատմում է 74-ամյա Հայկազ պապը։ Մարդիկ հավատացել են, ասել են ինչ որ բան ունի, ու մարդկանց բուժելու հատկություն ունի։ Մարդիկ եկել են, աղոթքել, աղոթ են արել, աղոթք են արել, կնունք են արել, հարսանիք, կնունք, ծնունդ, ինչ ասես եղել է։ Կար շատ գեղեցիկ բաներ, երկրաշարժի ժամանակ փլվավը նրանից հետո խորանը, խորանը կանգուն էր, հետո փլավ։ 72-ամյա Խաչատուր Մարգարյանն էլ գյուղի զարգացումը կապում է բացառապես համայնքապետ Նորայն Հակոբյանի հետ, ով գյուղում սիրված եւ հարգված է թե մեծահասակների, թե երիտասարդների կողմից։ Նրան այսպես են բնորոշում. եթե չլինի Հակոբյանը, չի լինի նաև Ծաղկահովիտի զարգացումը։ Շատ ուրեմն հոգատար, համայնք ասի մտածող, խել գլխին հավասարակշռված մարդ։ Ասին առողջ ֆիզիկապես եւ հոգեպես, նույն ձև արում բնակիչները, այսինքն ուշադրության պարզերում է, որ Հայաստան Հանրապետության ղեկավարի, վարչապետի, մյուսի նախաձեռնությամբ կառուցում է ճանապարհ կիլոմետրերով, որի հիմնական ուրեմն կատարողը Հակոբյան Նորիկն է, ու մարզում, մեր տարածքում, ավելի ճիշտ խոսած համայնքում կան բազմաթիվ լավագույն աշխատանքներ։ Նորաշենի, Գեղադրի դպրոցը, մանկապարտեզը, Ծիլքարի դպրոցը, Ծաղկահովիտի ճանապարհները, բոլորը միասին վերցրած, այսինքն կարելի ասել, որ կա դե առաջընթաց կա։ Բնամար ժողովուրդն էլ քյասար մտածեն,